Որքան ծիծաղելի է, երբ Սփյուռքի вороշ ներկայացուցիչներ սկսում են Հայաստանին եւ նրա բնակիչներին պատմել հաջողության մոդելը։ Հատկապես ծիծաղելի է, երբ դա անում են Ռուսաստանում բնակվող 2.5 միլիոն հայերի կողմից հարգանք եւ հեղինակություն չվայելող կազմակերպությունների ղեկավարները։ Սփյուռքում հեղինակություն ունեն հասարակայերը, ովքեր ազնվորեն են վաստակում իրենց գումարը, լուր օկնել եւ օգնում են Հայաստանի բնակիչներին չունե ալո ոչ մի ակնկալիք։ Ես կոչ եմ անում Հայաստանի բնակչությանը այս ընտրություններում մասնակցող սփյուրքից եկածներից եւ ոչ մեկին չտալ իրենց ձայնը։ Քանի որ նրանք ոչ մի ընդհանուր բան չունեն հայոց լեզվի, Հայաստանի բնակիչների հոգեբանության եւ իսկական հայրենասիրության հետ։ Ծիծաղելի է նայել Հայաստանով մեկ ողողված նրանց པ་ստարներին, որտեղ ոսկեգենիկ հայրենով գրված են գեղեցիկ մտքեր։ Իսկապես շատ ծիծաղելի է, երբ այդ ամենը շատ հեռու է իրական անությունից շատ եմ ցավում բայց իրականությունը հետևյալն է այսօր ռուսաստանում բնակվող 2.5 միլիոն հայերը չունեն նույնիսկ մեկ հայկական ալիք ռուսաց լեզվով որը ռուսալեզու հայերի շրջանակում կդասティアրակեր serdepi հայաստանը մինչ օրս լուծված չհայաստանի քաղաքացիների հարցը Ովքեր փողոցում են հայտնվել, ոչ գազմագերպությունները, ոչ եկեղեցին, ոչ էլ դեսպանատունը չկարողացան նոցել ֆինանսավորել ծանր վիճակում հայտնված Մարդկանց կեցավայրի եւ Երևան վերադառնալու հարցը։ Այդ դեպքում Սփյուռքի ինչպիսի մեծության mass-ին կարող է խոսք գնալ։ Ինչպես կարող է համայնքի կամ գազմագերպության ռեկավարը հայաստանի քաղաքացիներին խորուրդներ տալ, եթե ռուսաստանում տասնամյակներ շարունակ իրար հետ վիճում են հայ օլիգարխներն ու գազմագերպությունները։ Մասայական միمیانց մասին տարատեսակ մեղադրանքներ են գրում փորձելով ռուսաստանի հայերին ծույց տալ, որ իրենք են ճիշտը, իսկ ուրիշները սխալ։ Սակայն ռուսաստանի հայերը ճիշտ են անում, որ ավելի շատ են իրենց ցիցերուվանում իրար կողք կործող այդ կազմակերպությունները։ Ռուսաստանի հայ олиգարխները գալիս են Հայաստան՝ միասնականության կոչեր անում եւ խորհուրդներ տալիս միաժամանակ թագցնելով, որ ռուսաստանում ոչ մի հարցի շուրջ միասնականություն ու համախմբում չկա եւ յուրաքանչյուր դուրը իրեն Ալեքսանդր Մակեդոնացի է համարում այսօր ռուսաստանում բնակվող հայերի 90% -ը հնարավորություն չունի Ոուսումնասիրելու այրենի լեզուն։ Այս հարցը շատ համայնքերին չի հուզում եւ չի անհանգստացնում հատկապես այդཔիսի հնարավորություններից են զերկված խոշոր քաղաքներից հեռու բնակվող մեր հայրենակիցները։ Տարեց տարի մենք ավելի ու ավելի շատ ենք մorrանում մեր լեզուն։ Այս դեպքում կարող են արդյոք կազմակերպությունների ղեկավարները, ովքեր չեն հարգում հայոց լեզուն, հարգեն Հայաստանի հայալեզու բնակչությանը։ Բոլորին հայտնի է, ինչու են Սփյուռքում անհասկանալի ձևով կառուցվում եկեղեցիներ բայց հայաստանի հնագույն եկեղեցիները վերականգնելու հանդեպ ոչ մի հետաքրքրություն չկա։ Հավանաբար պատճառը այն է, որ եկեղեցիների կառուցման վրա շատերը խոշոր գումարներ են vastakum, որը հավաքում են մանր բիզնեսմեններից եւ խոշոր հարկերից։ Ինչպիսի հոգեբանությամբ է դուք գալիս Հայաստան եւ բնակչությունը ճիշտ գործել սովորեցնում։ Շատ կազմակերպությունների եւ համայնքերի ղեկավարների աշխատանքային մեթոդները հավասար են օրենքով գողերի աշխատելա ոճին։ Հենց այս պատճառը որ հայ համայնքը ապրում է մշտապես վախի մեջ գլուխը կախ գումարներ են հատկացնում լիարժեք չհասկանալով թե ինչի վրա են դրանք ծախսում շնաձկները եթե որևէ մեկը փորձում է արտահայտել իր զայրույթը նրա ամոթ խնդիրներ են առաջանում շատ համայնքերի եւ կազմակերպությունների ղեկավարներ սատարում են հին հայաստանը քանի որ հենց իրենք են սկսել իրենց հանցագործ ուղին եւ ցածկել շատ դիակների վրայով որเปզի դառնան այն ինչ կան հիմա յուրաքանչ ինչուրով հերոստատեսությամբ լսում է ռուսաստանի հայերին ով տեսնում է հայաստանի փողոցներում փակ ծված նրանց բաստարները պետք է հիշի որ նրանք ունեն հեղինակություն ռուսաստանում բնակվող հայերի նույնիսկ 1% -ի մոտ համացանցում նրանց գովերքում են fake edge-ը Նայեք նրանց գրառումներին եւ կտեսնեք, որ վերևում գրված է գովա, ծիս մեկնաբանությունները թողնում են միայն fake edge-երին։ Ծիծաղելի է, երբ ԱՄՆ-ում եւ Ռուբլովկայի վրա առանձնատներ գնաց մարթիկ պատմում են Հայաստանի շրջանների հանդեպ ունեցած իրենց սիրո մասին։ Սիրելի ընկերներ, մի հավատացեք ռուսաստանի հայերին, ովքեր ամբողջ կյանքը չեն հավատացել Հայաստանին, իսկ հիմա իրենցից բਾਰੇ գործներ են կառուցում։ Գրառման հեղինակ Ռոման Բաղդասարյան։ Փայլա Կորուսյանն իր Facebook-ի էջում գրել է. «Ֆլեշմոբ։ Ի պաշտպանություն Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի հայտարարության՝ ուղղված հրեշի զառանցանքներին, այնև ոչ թե քառավարական ամառանոցը պետք է օգտագործել որպես վերականգնողական կենտրոն, այլ պետք է պետականացնել հրեշին հատկացված ահրելի տարածքով մոտ 10 միլիոնի արժողությամ դղյակն ու վերանայել նրան հատկացված պետական պահպանության ծառայությունները»։ Պարոն Վարչապետ, ժողովուրդը Կողմը պաշտպանում է եւ ողջունում է Ձեր ողջամիտ հայտարարությունը։ Խնդրում եմ ցանկir առել նաեւ մյուս նախագահների նկատմամբ եւ ինչու՞ չէ նաեւ որոշ տղրահրճակ Սեյրանա գեներալների ու ԱԾ-ի որոշ պաշտոնաթող տղրահրճակ գեներալների նկատմամբ։ Մենք ժողովուրդն ենք Տերը մեր երկրի։ Ժողովուրդ ջան, խնդրում եմ տարածել։ Ալի Գևորքյանն իր Facebook-ի էջում գրել է. Այսօր եւ առհավել է պահենք եւ պահպանենք մեր սերն ու նվիրվածությունը, մեր կամային միտքն ու ուժը, մեր միասնականությունն ու համախմբվածությունն առ հայոց լեռնաշխարհ եւ երկիր հայրենիաց։ Մենք միասնական եւ համախոմ փամ աշխարհային հայությունով ģերհզոր հաղթող եւ անպարտ ուժ ենք։ Այսօր քան երբեք կա այդ հնարավորությունը։ Այսօր քան երբեք ի վերուստը տրված է մեզ դարերով անցած դարապանքներն ու պայքարն ապրելու եւ գոյատևման բանաձևը փոխելու եւ գնալկայանալու, հզորանալու, գործելու, արարելու եւ ինքնուրույն ու հարգված արատեվելու պայքարի գաղափարով։ Իսկ ուրջ են օրօրի ավելանու մարտային եւ ներքին տարատեսակ խաղերն ու ճնշումները ընդդեմ հայ ժողովրդի եւ հայոց պետականության։ Միլսեք եւ մի ենթարկվեք վայ հայրենասերի եւ հայրենաphրիկիչների սուտի եւ ներքուս թույնով ներարկված կոչերին։ Կարճ եւ կոնկրետ կասեմ, ով, ինչ ձեւով կմտatici կամ կարձագանքի ասում եմ հագիրջ եւ հստակ։ Բոլոր նախքին երեք նախագահներն ու նրանց հետ շահ կապված միավորված տեսանելի կամ անտեսանելի գործող ուժերը բոլորը միասին անխտիր գործում են հայոց պետականության ինքնիշխանության եւ հայ ժողովրդի Հայաստանի Հանրապետության քաղաքացու ազատության դեմ։ Հիշենք եւ գլուխներս բարձր միասնական կայելենք առաջ։ Հիշենք մեր ինքնությունն ու սուրբ հայրենիքը չզիջենք ոչ ոքու հիշենք ժողովուրդն է հարգարժանն ու պատվարժանը եւ ժողովրդի իրական ընտਰੀալները կդառնան մեր կոգմից հարգելին եւ պատվելին հիշենք մենք ենք Տերը մեր երկրի ընտրողն ու իշխանություն կրողը Վահագն Ալেকսանյանը գրել է Վարչապետն ասում է ես հպարտեմ նրանով որ նույնիսկ պարտության միջով անցնելիս ձեր աչքերի մեջ նայելու իրավունքը չենք կորցրել։ Սրան կանգնել ասում են, թե վարչապետն ասել է հպարտեմ պարտությամբ։ Լավ դուք <th>սի պատիվ նամուս չունեք ամբարոյականությանն էլ չափ կա։ Էդքանից հետո ուզում եք որ մարդիկ ձեզ բանի տեղ դնեն։ Լավ, էդ վիդեոն կա չէ, ախր։ Մենակ կտրվածը չի ճիչե, ի՞նչ է կանելու։ Իզմիրիլյանից տեղեկանք եկելու, որ վա տառողճ եկել է այդ սուտը տարածելիս, այդ ստի քոքը բաց թողեք հերիքա։ Հայկ Թորոյանը գրել է եւ այս մարթուն եւ իր թիմից շատերին առանձնահատուկ հարգում եմ մեկ բանի համար, որ նրանք ում հետ անկեղծ են խոսքը Նիկոլ Փաշինյանի մասին է։ Հավատում եմ, որ նրանք այնքանով ժողովրդի թիկունքին կլինեն, որքանով ժողովուրդը իրենց։ Ահա եւ այստեղից էլ կլինի հայ ժողովրդի միասնականությունը։ Մեր ազգը 1915 թվականից ողբում է, այլևս պետք է առաջնանանք եւ մեր անձերը, մեր անցյալի ցավը մի կողմ թողնենք եւ կառուցենք հզոր, միասնական Հայաստան։